թիվ, որ այդ թիվը պակասել է, չէ, եղել է սխալ մուտքագրում, որի արդյունքում կազմվել է նախ քվեարկության նախնական արդյունքները, չէ՞։ Հարգելի լրագրողներ, կրկնում եմ, կա արձանագրություններ, այդ արձանագրությունները Կենտրոնական ընտրական հանձնաժողովն են մեծ հաշվով, իր, ասենց ասած, տրամադրության փաստաթղթերն են։ Այդ փաստաթղթերում գրված է այդ 77-ը։ Հասկանում եք, այսինքն խնդիրը այն է, որ իրենք որտեղից են իմացել, որ իրենց ձայնը, ասենք, 77 էր, այլ մեկ չէր։ Մեր արձանագրություններից, մեր քաղվածքից, եթե մեր արձանագրությունները չարտացոլեին այդ պատկերը, իրենք դրա մասին չէին էլ իմանա, բայց այդ քաղվածքը, որ տրվել է վստահված անձանց, տրվել է այդ արձանագրությունների հիման վրա։ Այլ կերպ ասած, եթե եղել է 5 տեղ սխալ մուտքագրում, այդ շտկվելու է, այս փուլը, կներեք, դրա համար չենք ասում, ասում ենք նախնական արդյունք, չենք ասում, չէ, վերջնական արդյունքն է։ ԲՀԿ-ն կասկածում է, որ ձայների փոշիացում է տեղի ունենում։ Հարգելի, երբ որ կա արձանագրությունը, ո՞նց է տեղի ունենում։ Կարող եք ինձ ասեք, երբ որ կա արձանագրություն, որտեղ որ գրած է, որ այս քաղաքական ուժը այդ տեղամասում ստացել է այսքան ձայն։ Հիմի, ասենք, իրենք չհայտնաբերին, մեկը մենք ուղղելու ենք։ Հասկանում եք։ Քննադատում է, ասում է, Փաշինյանը ճնշումներ է գործադրել ձեր վրա, որպեսզի իրենց ձայները քիչ ներկայացվեն։ Լավ, իրենք այս ամենը բողոքարկել են Ժորժ ջան, ես կոչ եմ անում քաղաքական գործիչները, քաղաքական կուսակցությունները, իրենց քաղաքական բանավեճը, իրենց քաղաքական գործան ոնց ծավալում են, Փաշինյանի կողմից։ Հարգելի, լավ էլի, ասենք, ինչ ճնշում։ Ասենք, հարգելի, ուրեմն տեսեք, արձանագրությունները, 2005 հատ արձանագրություն։ Եթե ձեզ հետաքրքրում է, այդ արձանագրությունները կարանք հնարավորություն տաք, ուզում եք, չգիտեմ, նկարեք, ով որ ցանկանա կարող է անգիր անել,